գրանցեցի։ Ես ուզում եմ սրա նախապատմությունը մենք մի հատ վերհիշենք, որտեղ շատ կարևոր է, որ այս հարցերով մենք տեղեկացնում ենք մեր հասարակությանը, որ շուտով պաշտպանության նախարարությունը կունենա ավտոմատ կառավարման համակարգ եւ բոլորի տեղը կիմանա։ Ես կարող եմ վստահ արձանագրել, որ այդ շուտովը շատ շուտով է լինելու։ Շատ շուտով։ Շատ լավ։ Ես գիտեմ, որ դա շատ շուտով է լինելու եւ պաշտպանական գերատեսչություն ունենալու այնպիսի համակարգ, որը նաեւ օգտակար կլինի թե անձնագրային ծառայությանը, թե մյուս պետական գերատեսչություններին նմանատիպ խնդիրների լուծման համար։ Բայց 44-օրյա պատերազմի ընթացքում քննիչ անձնաժողովը նաև տեսավ մեր պահեստազորի խայտառակ վիճակը, բոլորս հիշում ենք, եւ այդ խայտառակ վիճակն էր նաեւ պատճառը, որ դասեր քաղելու դրանից որոշեց Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որ պետքա պատրաստված պահեստազորի խնդիրը լուծված լինի։ Սկզբից որոշեցին 3 ամսյա հավաքներին, ելի խուսափողներ կային, հետո դարձվեց 25 օրյա հավաքներ, պրոցեսը տեղի չարժվելա, բայց այստեղ մեկ այլ խնդիր էլ կա՝ հետ պատերազմյան իրողությունները եւ շատերի կողմից չցանկանալը, որ մի քիչ դժվարությունների հաղթահարեն եւ մեր երկիրը դարձնեն ավելի պաշտպանված։ Եվ նաև զինկոմիսարիատները չունենալով ավտոմատ կառավարման համակարգ, իրենք բոլորին ծանոթագիր են ուղարկում, ինչքան հնարավոր շատ, ինչ կստացվի, կստացվի, դա բերում է դժգոհությունների, խոսակցությունների, կասկածանքի եւ այլն։ Եվ ես վստահաբար կարող եմ ասել, ավտոմատ կառավարման համակարգը կտա այդ հնարավորություն, որ այլևս ավելորդ ծանոթագրեր չենք ուղարկել։ Այո, միանշանակ։ Ես ուզում եմ, որ մեր հասարակությունը իմանա, որ ում որ կանչում ենք, անպայման խուսափել հնարավոր չի լինելու։ Այս համակարգը, ինչ որ պարոն Սարգսյանը կետ առ կետ փորձում էր ձեզանից հանրության լսանել դարձնել, հենց դրա մասին էր։ Եվ հաջորդը, մենք բոլորս անելիք ունենք պատրաստված լինելու առումով։ Եվ ինչքան պատրաստված լինենք, այնքան կլինենք մեր կյանքի տևողությունը երկար պահելու հնարավորություն կունենանք։ Տիգին Ստեփանյան, դուք տղա ունեք, կարող եք մասնակցեք, եւ սա կարևոր է բոլորին։ Կմեծանա, փոքրուց չի մնալու, շատ լավ։ Դուք ինչ-որ բան եք ասելու, մի վարկյան։